Քիչ չեն երկրները, որոնք այլ պետություններում ազգությամբ հայ դեսպաններով են ներկայացված, բայց պատմության մեջ միայն մի դեպք է եղել, երբ ազգությամբ հայ դեսպանը Հայաստանում է հավատարմագրվել։ Նորա Արիսյան, Սիրիահայ պետական գործիչ ու դիվանագետ, խորհրդարանի նախկին պատգամավոր, Հայաստանում Սիրիայի լիազոր ու արտակարգ դեսպան, գրող թարգմանիչ։ Տիկին Արիսյան, սկսենք արմատներից, որտեղացի էին ձեր նախնիները։ Հորս կողմը ուրեմն մուսալերցի են, իսկ մորս կողմը Ալեքսանդրայի Իսկենդերոնի Սանջակ են, և մյուս կողմ, այսինքն մորը կողմ են Ադանայից, այնպես որ ցեղասպանության մազաբուրձներ են եղած են իրենց հայրերը և մայրերը նախնիները։ Մորս մեծ հայրը սպա էր և փորձած է բավական օգտակար դառնալ իր շրջապատի հայեր փրկելով։ Իսկ Դամասկոսում հաստատվելուց հետո ինչով էր զբաղվում։ Հայրս շինարարական հարցերով կսպաղվեր, ինչպես իր հայրը, միջակ դասագարքի ուրեմն ընտանիք եղած է, մայրս դանդիկին եղած է։ Իսկ քաղաքականությամբ հետաքրքրվում էին ձեր ընտանիքում։ Երբեք։ Իրենք ավելի այդ գիտեք այդ սերունդն է, որ դարակրություն դեսավ, հազիվ հաստատվեցան, ասենք Դամասկոսի մեջ, մազաբուրձ ընտանիքները դժվար թե քաղաքականությամբ սպառվեին։ Իսկ ձեր հետաքրքրությունը քաղաքականությամբ, միջազգային հարաբերություններով երբ սկսեց դասավորվել։ Երբ սկսա թարգմանություններն էլ Դամասկոսում, ուրեմն Հայաստանի Հանրապետության տեսփանատան մեջ հանդիպումները բարձրաստիճան պաշտոնյաներու հետ շփվելով երևի այդ քաղաքական քիծը ավելի դաշվեցավ եւ մշակվեցավ իմ մեջ։ Առաջին մասնագիտությամբ դուք բանասեր եք, լեզվաբան, փաստորեն 4 լեզուն ձեզ համար գրեթե հավասար։ Այո, Դամասկոսի համալսարան ավարտած եմ ֆրանսերեն գրականությամբ, ապա մասնակցած եմ թարգմանությամբ, միևնույն ժամանակ անգլերեն լեզուն զարգացուցած եւ դիրապետած եմ։ Եվ հետո, ինչպես կսենք ճագերդյալ խենթ գաղափար մներ, որ ես խորանամ սուրիական աղբյուրներուն մեջ, մանավանդ ցեղասպանության հետ կապված թեմաներով։ Ավարտելով Դամասկոսի համալսարանի ֆրանսիական լեզվի բաժինը, Նորա Արիսյանը սկսեց իր կարիերան դասավանդելով։ Սկզբում ֆրանսերեն էր դասավանդում, այնուհետ մասնագիտացավ հայկական հարցում։ Նշանակվեց Դամասկոսի համալսարանի հայագիտության ամբիոնի պատասխանատու։ Տարբեր տարիների դասախոսություններով հանդես է եկել Լիբանանի, Եգիպտոսի, Հորդանանի, Միացյալ Արաբական Էմիրությունների, Միացյալ Նահանգների կրթական ու ակադեմիական հաստատություններում։ Եղել է Դամասկոսի հայկական միավորված ազգային վարժարանի տնօրեն, ազդակ հայկական պարբերականի խմբագիրն է եղել։ Թեկնածուական իր թեզը պաշտպանել է Երևանում, որպես գիտնական ակտիվ համագործակցել է Հայաստանի Գիտությունների ազգային ակադեմիայի Արևելագիտության ինստիտուտի հետ։ Մեր հայրենակցուհին առաջին հայ կինն է, ով անդամակցել է արաբ գրողների միությանը։ Նա տասնյակից ավել գրքերի ու հետազոտությունների հեղինակ է։ 2011-ին Նորա Արիսյանը Սփյուռքի նախարարության Ուիլյամ Սարոյան մեդալի է արժանացել։ 2012-ին Հայաստանի նախագահը նրան Մոսես Խորենացի մեդալ է շնորհել։ Ձեր գիտական հետազոտությունների այս գրքերի թեման հիմնականում հենց հայոց ցեղասպանությունն է։ Այո, մեծ մասը ցեղասպանություններ, Արցախի մասին ալ թարգմանությամբ սպառված եմ ես, ուրեմն մոտ 12 գիրք ունիմ թարգմանված հայերենե, անգլերենե եւ ֆրանսերենե տեպի արաբերեն։ Իմ թիրախս բարոն Արտյոմ արաբ ընթերցողն էր։ Դա է պատճառը, որ գրքերը հիմնականում հենց արաբերեն են, ոչ թե հայերեն։ Այո, սկդումս այդ էր, որ իմ գողքի հարևանիս կամ տասախոսին, կամ քրոներու միության իմ գործընկերներուս այդ մեկը ներկայացնեմ հայ պատմությունը, մշակույթը, ինչու՞ չէ, պատմությունը ասելով հարգավ ցեղասպանությունը։ Դուք արաբական գրողների միության անդամ եք, այնպես են ձեր գործընկերները, արաբ գրողները վերաբերում նրան, որ դուք լինելով միայն հայկական թեմայի շուրջ գրող, անդամակցում եք արաբական միությանը։ Այո, ոմանց համար զարմանալի գծվի, բայց այդպես ստացվեց և ես թիմեցի արաբ գրողներու միության, Բարզ այն պատճառի համար, որ փաստեմ, որ ես ներգրավված եմ սուրիական մտավորական խավի մեջ։ Եվ բարձվեց, որ սուրիացի կրողներն ալ կամ այսպես եմ քրական թաշ տնալ գարիք ունի, ծարավ ունի, հայ մշակույթը գիտնալու, հայ քրականության են դեղյակ բահելու։ Բացի Դամասկոսի համալսարանից դուք դասավանդել եք նաև հայկական վարժարաններում եւ հայկական վարժարաններից մեկի տնօրենն եք եղել կարծեմ, հա։ Այո, այո, այո։ Այդ մեկն ալ երևի ներդրումի ծևերն մեկն էր, որպեսզի փորձեմ ավելի օգտակար դառնալ իմ քաղուտիս Դամասկ հայության, անշուշտ այս բարդականությունը նաև այլ բարդականություններու գողքին է, որ ավելի անգե ետք դրսևորվեցավ որպես պատգամավոր նաև։ Խոսենք հենց ձեր քաղաքական կարիերայի մասին, ինչպես համարձակվեցիք տեխնատությունը ձեր առաջադրելու խորհրդանական ընտրություններում, չլինելով կուսակցական, չունենալով քաղաքական բեքգրաունդ, հա, ինչ որ նախապատմություն, բավական համարձակ քայլ էր լինելով այդ նաև հայ եւ հայկին, դա եւս իր բարդությունները ուներ, ենթադրում եմ։ Այո, առաջին անգամ լալով Սուրիո պատմության մեջ Սուրիահայ գինը պատգամավոր գտարնա, մենք ասենք երեսփոխան։ Պատերազմեն արդեն գամած սկսած էինք դուրս գալ 2016-ին։ Եվ կրողներու միության մեջ մի քիչ ավելի այսպես խրախուսիչ բաներ լսեցինք, որ գրնանք, այսինքն թիմել, տեխնազությունը առաջադրել, եւ ես փաստեցի, որ ես որպես թամասկահայ կամ սուրիահայ այդ իրավունքը գվայելեմ եւ առաջադրվեցա, ինչպես ասիք, անգուսակցական ցանգերու մեջ։ Համամասնական է ընտրությունը Սիրիայում, թե մեծամասնական։ Յուրաքանչյուր քաղաք, յուրաքանչյուր նահանգ իր քվեարկությունները կգադարի, այդ նահանգի մեջ տարբեր ցանգեր կլան գուսակցության անդամներ իրենց ցանգերը ֆրակցիայով, այսինքն։ Ուզում եմ հասկանալ ձեր մրցակիցները ովքեր էին, նույնպես անկուսակցական այդ տարածաշրջանից առաջադրված։ Այո։ Եվ շատ ավելի փորձառու քաղաքական անցյալ ունեցող մրցակիցների դուք հաղթել եք։ Այդ անկուսակցական ցանկը նաև, ինչպես կսեն, բիզնեսմեններ, գործարարներ գներարեր, դարբեր ասպարեզներու մեջ աշխատող եւ քաղաքական թեմքեր, որը պատմություն ունին գրնամասել։ Եսեմ, որ այո, այդ բանջկն ալ գար, որ Դամասկոսի մեջ Դամասկահայ մներարվի եւ աշխատանք դանի եւ պաշտպանի, ինչպես կսեն, սուրիահայերու իրավունքը։ Դամասկոսում հայերը քիչ չեն, բավական զորավոր են, բայց որքան հասկանում եմ, ձեզ ձայն տված ընտրողների մեծ մասը այնուամենայնիվ արաբներ են եղել։ Անշուշտ, ես չէի գրնար հիմնվել միայն Դամասկահայության TV-ի վրա, որովհետև ուրեմն ես մոտ 250,000 ցայնով անցած եմ։ Իսկ այս ուզում հասկանալ տրամաբանությունը այդ ընտրողի, մահմեդական արաբ ընտրողի, ով գնում է եւ քվեաթերթիկում նշում է քրիստոնյա հային, ով պետք է ներկայացնի իր շահերը իր երկրի խորհրդարանը։ Պատկերացուցեք շատ սիրով, որովհետեւ ես այդ մեկը աշխատելես վերջ զգացի այդ մեկը, երբ որ գործեի օգտակար դառնալ ոչ հայ թաղամասերու վերաշինության կամ ոչ հայերու, այսինքն բնիկ Դամասկոսի, ոչ հայերու մահմեդականներ, ինչպես կսեք, իրենց իրավունքները պաշտպանելու փոքր օրինակ մը պատմեմ, ուրեմն իմ անունս եւ այդ թույլ դվության թղթերը կփակցնեին իրենց մզգիտներու դախտակներու վրա, որ տեսեք այդ Դամասկահայ երիտասարդ աղջիկն է, որ մեզ օգնած է մեր թաղամասին, ասենք, դարբեր ծառայողական հարցերով։ Նինա Արիսյան, որքանով եք դուք կաշկանդված հայ համայնքի շահերը պաշտպանելու հարցում, հաշվի առնելով, որ ձեր ընտրողների մեծ մասը հայեր չեն։ Այո, օրինակ Լիբանանում այլ մոտեցում է, հա, այնտեղ պատգամավորը ներկայացնում է հայ համայնքի շահերը, որը իր համար առաջնահերթ է, եւ եթե անգամ այդ շահը հակասում է պետական շահին, նա միևնույն է պաշտպանելու է համայնքային շահերը։ Հիմա Սիրիայում փոքրինչ այլ իրավիճակ է, բնական է, հասկանում եմ, բայց որքանով եք դուք ազատ հայ համայնքի իրավունքները պաշտպանելու հարցում։ Երբեք կաշկանդվածություն չկար եւ ցեզի ավելին ասեմ, որ ես բազմաթիվ իմ ելույթներուս մեջ լավ դոգոս մգա, որ ես ընդհանրապես հայկական թեմաներով ելույթ կունենայի։ Բարձ օրինակ դամ արջի դարվա 44-օրյա բادرազմի արիթով Արցախի հետ կապված նաև ելույթ ունեցած եմ հայ վարժարաններու հետ կապված ինչ որ եթե իրավունքներ կան, եթե որոշ խնդիրներ կա փորձած եմ լուծել, այսպես հագասում չեմ դեսներ։ Քաղաքական գործունեությամբ Նորա Արիսյանը սկսել էր զբաղվել 2016-ին, երբ առաջին անգամ ընտրվել էր Սիրիայի խորհրդարանի պատգամավոր, բայց դրանից առաջ արդեն ուներ պետական ու դիվանագիտական աշխատանքի փորձ։ 1993-ից նա աշխատում էր Դամասկոսում Հայաստանի դեսպանությունում, որպես թարգմանիչ, իսկ այնուհետ որպես աշխատակազմի ղեկավար։ 2010-ից 13 թվականները աշխատել էր Սիրիայի մշակույթի նախարարությունում, որպես խորհրդական։ Նախագահ Բաշար Ասադի վարչակազմում էլ որպես թարգմանիչ էր աշխատում, 15 տարի շարունակ ուղեկցելով պաշտոնական անձանց ու պատվիրակություններին։ Չնայած այդ փորձին, այնուամենայնիվ խորհրդարանական ընտրություններին մասնակցելու Արիսյանի հայտը շատերի համար անսպասելի էր։ Նա դարձավ արաբական աշխարհում պատգամավոր ընտրված առաջին հայ կինը։ Երկրորդ անգամ մեր հայրենակցուհին խորհրդարանական ընտրություններում հաղթեց 2020 թվականի հուլիսին։ Ժողովրդական խորհրդում նա ղեկավարում էր Սիրիա-Հայաստան միջխորհրդարանական համագործակցության խումբը, արտաքին հարաբերությունների, մարդու իրավունքների ու կրթության հանձնաժողովների անդամ է եղել։ Ընտրվել է Սահմանադրական բարեփոխումների պետական հանձնաժողովի անդամ։ 2022 թվականի ապրիլին նախագահ Ասադի հրամանագրով նշանակվել է Հայաստանում Սիրիայի Արաբական Հանրապետության լիազոր ու արտակարգ դեսպան։ Սիրիան այն բացառիկ մահմեդական երկրներից մեկն է, որը պաշտոնապես ճանաչել է հայոց ցեղասպանությունը, եւ ես գիտեմ ձեր մասնակցությունը այդ ամենում։ Այո, դեսեք Լիբանանեն վերջ Սուրիան էր արաբական աշխարհի մեջ, եթե գրնամ ասել, որ ճանաչավ ցեղասպանությունը երկու տարի առաջ։ Նախաձեռնող եք դուք եք որքան գիտեմ։ Այսինքն գիտեք որքան որ դարիներ գտավալեն գրնանք ավելի կախնիկները բանալ։ Այո, ճիշտ ասեմ, պետք է բեդության, այսինքն ոչ թե թույլ տվությունը ասեմ, այլ շոշափեի իրենց մտածելակերպը։ Ոմանք անգամ ասեմ գսեն որ քանի որ Սուրիան հիմա Թուրքիո հետ հարաբերությունները խզած է, անոր այդ պատճառով միջոց գործիք Թուրքերին հակադրվել է, հա, այդպես է անցալու։ Բայց Թուրքիան 2020-ին, եթե ասեմ 8 տարի, այսօր 10 տարի է ժխտական բացասական մեծ թերագադարություն ունի ահապեկչությունը ներթափանցելու Սուրիո մեջ։ Եթե այդպես էր գրնայինք մենք 8 տարի առաջ ստանայինք այդ ճանաչումը, այդպես չէ խնդիրները։ Հրամցնելու, մատուցելու, ճիշտ իր դեղատրելու մեջ է երևի, եւ ես այդ մեկը գրծա պատրաստել։ Պատկերացուցեք 32 երեսփոխան ելույթ ունեցավ դարբեր նահանգները։ Գրնամ ասել շատ թափանցիկ, շատ սրդանց ելույթներ ունեցան իշահ անշուշտ Պանացևին եւ դեմ արտահայտողներ եղան։ Երբեք ընդհանրապես քվեարկությունը միաձայնությամբ եւ ձապահարությամբ, որը ձապահարությունը ներքին կանոնակրի մեջ ընդունված չէ։ Խախտեցին այդ մեկը, ձապահարեցին, հուզմունքի բահեր էին բոլորիս համար, միայն ինձի համար չէ։ Իսկ ներողություն, նախագահ Ասադի հետ, գուցե հիմա էլի դες ստիպում եմ ինչ-որ գաղտնիք բացել, նախագահ Ասադի հետ այս թեմայի շուրջ խոսակցություն ունեցել եք։ Պետք էր որ ունենայի, որպեսզի ճիշտ հունի մեջ մտներ այս բոլորը, բասկուսակցության ֆրակցիան պետք է հարկեինք, որովհետև մեծամասնություն է։ Այստեղ սկացական խնդիր չի գա, այստեղ քաղաքականություն գա, այստեղ քվեարկություն գա, պատասխանատվություն գա, չէ՞, բեդությունը իր վրա այդ եւ խորհրդարանը իր վրա այդ պատասխանատվությունը պիտի վերցնե։ Նինա Արիսյան, հիմա մենք մեզ համար ավելի կարևոր է Արցախի հարցը եւ որքան ես տեսնում եմ արաբական մամուլը, այսպես միշտ չէ որ ճիշտ է անցալում խնդիրը։ Սա նույնպես լուրջ խնդիր է մեզ համար։ Այդ իմաստով մեր համայնքը ինչ անելիքներ ունի։ Որպես դեսպան չսեմ, այլ որպես սփյուռքահայ, եթե ասեմ, Găghorim vor irazege lumen că bardaganutun unii ai să răspir că irvera. Tan rapes Artsahimasin irazegvați cen, voci Egiptos, voci Hortanan, voci Suria, voci Lipanan. Tășpaht apar ai spese. Așhadan că șat gare vor gădesnem, vor nah batmutiuna irazegven. Vorove bidi irenk tirkoroshum himnen, ce inci vra bidi himnevi ai tirkoroshuma. Անշուշտ դիվանագիտական խողովակներով տեսփանադուները խնդրեմ իրենց գործերը լիուլի կգադարեն, սակայն այդ ակադեմիական միջավայրը մտավորական, եթե գրնամսել, քրողներու այդ միջավայրը պետք է իրազեկվեն ամենայն մանրամասնությամբ։ Իրազեկելու խնդիր ունենք մենք, եւ այդ մեկը այո համաձայն եմ ձեր հետ, որ սփյուռքահայության բարդականությունները մեկն է։ Nina Hachigian, պատերազմից բնական է շատ է դուժել նաև հայ համայնքը, մեր սահմանավերքում խոշորագույն հայ համայնքներ եւ այսօր ինչպիսի վիճակում է։ Մոտ 80-85000 սուրիահայ գաբրեին 2008-9-10 թվականներուն դժբախտաբար բոլոր շրջանները դուժեցին։ Դեսեք քանի ազդանշաններ կային, որ շատ մեծ ազդեցություն ունեցան Դերձորի եկեղեցու բայթումը, Քեսաբի հարցը, Հալեբի քանիմը եկեղեցի, ասենք Քրգիզումը եւ այլն ներքին արումով ներքին դեղափոխում եղավ, այսինքն քանի 100 հալեբահայեր, այսպես ասեմ, փնակվեցան ավելի աբահով շրջաններ ապի ծովափի վրա, այսինքն Լատակիա եւ Թարտուս, քանի 1000, այսպես կրնամսել, այո հազարներով մեկնեցան բարդատրապար։ Գրնանք մտածել, որ իրենց դեղափոխումը տեպի Հայաստան շատ ավելի ճիշտ պիտի լար, քան Կանադաներն ու երկիրները։ Այո, ներկա իրավիճակը հետևյալն է։ Նախ ասեմ, որ պետությունը մեծ օժանդակությամբ հանդես եկավ, նախագահի եւ դիգնոջ օգնությամբ։ Մենք դպրոցներ վերանորոգվեցան ի շնորհիվ պետության որոշումներուն։ Եկեղեցիները Հալեբ վերաշինվեցան, պատմական եկեղեցիները 40 մանուկ եւ այլն։ Նաեւ Դերձորի եկեղեցին, այսինքն խոստում ստացած ենք նախագահեն, որ պետության աջակցությամբ պիտի վերանորոգվի։ Եթե այս աջակցությունները չլան, կգարձեմ, որ քիչ մը ավելի դժվար պիտի ապրեին սուրիահայերը։ Nina Hachigian, ձեր կարիերան քաղաքական ասպարեզում բավական արդյունավետ էր, բայց մի օր ել ավելի մեծ համարձակություն ունեցաք սեփական ուժերը դիվանագիտական ասպարեզում փորձելու։ Ո՞վ էր նախաձեռնողը։ Ինչպես որ նախագահը դոկտոր Բաշար Ասադը ասավ եւ գրնամ այստեղ բանալ, ասավ շատ բնական զարգացումներ քո կյանքից, որպես ներդրում ունեցող երկու ժողովուրդներու եւ երկու երկիրներու, սա իր բարերն են, եւ եթե դեսնենք իսկապես հմուտ բանացեւ է, այո բնական զարգացումներ, այո շարունակություն է, ես այստեղ են ալգրնամ այդ հարաբերությունը բահել եւ ավելի զարգացնել երկու երկիրներու միջև դիվանագիտական հարաբերությունը։ Դուք իմացաք ում գաղափարն էր այդ ձեզ նման առաջարկով դիմելու։ Դե գիտեք, նման հարցեր նախագահի որոշումով կլինի, մանավանդ որ ես արտգործ նախարարության պաշտոնյա չեմ, օրենսդրական իշխանության կբացկանեի եւ դակավին 2 տարի ունեի ավարտելու իմ նստաշրջանս։ Այո, որոշումները այս բարակային նախագահության գլա։ Ես անշուշտ բադվով կկրգեմ այս բարդականությունը, այս բաշտոնը, հբարդ եմ այս բաշտոնը գրելու եւ հբարդ եմ Հայաստանի մեջ ներկայացնելու Սուրյան։ Նորա Արիսյանը միակ սփյուռքահայ դիվանագետն է, ով իր ծննդավար երկիրն է ներկայացնում Հայաստանում, բայց նրանից բացի սփյուռքի բազմաթիվ հայրենակիցներ դեսպանի դերում արժանի կերպով ներկայացրել են իրենց երկրները այլ պետություններում։ Ահա նրանցից միայն մի քանիսի անունները։ Էդվարդ Ջերեջյանը Միացյալ Նահանգների դեսպանն է եղել Սիրիայում ու Իսրայելում։ Նինա Հաչիգյանը ԱՄՆ դեսպանն էր Հարավարևելյան Ասիայի երկրների միությունում։ Հիմա սուբազգային դիվանագիտության հարցերով պետքարտուղարության հատուկ ներկայացուցիչն է։ Արթուր Սարուխանը մեքսիկահայ է, նա եղել է իր երկրի դեսպանը Վաշինգտոնում, ԱՄՆ մայրաքաղաքում դեսպան է նաև ուկրաինահայ Օքսանա Մարկարովան, մինչ այդ նա Ուկրաինայի ֆինանսների նախարարն է եղել։ ԱՄՆ-ում Ավստրալիայի դեսպան է Ջոզեֆ Հոքին, ում իսկական ազգանունը Հոքեյդոնյան է։ Ալան Գոգբաշյանը հիմա Չիկագոյում Մեծ Բրիտանիայի գլխավոր հյուպատոսն է։ Վիրահայ Գիվի Շուգարովը ժամանակին ղեկավարել է Ռուսաստանում Վրաստանի դիվանագիտական առաքելությունը։ Ազգությամբ հայ դեսպանները ամենաշատը Ռուսաստանում են։ Ահարոն Ասատուրը ներկայացրել է Մոսկվան Մավրիկիայում ու Մակեդոնիայում, Եվգենի Համբարձումովը Մեքսիկայում ու Բելիզում, Գյորգի Մուրադովը Կիպրոսում, Ռոբերտ Մարգարյանը Սիրիայում ու Խորվաթիայում, Էդուարդ Մալայանը Ջամայկայում, Դոմինիկանայում ու Լյուքսեմբուրգում։ Կիրիլ Գևորգյանը Ռուսաստանի դեսպանն է եղել Նիդերլանդներում, Յուրի Բեջանյանը հավատարմագրված է եղել Կոստարիկայում, Սերգեյ Մելիք-Բաղդասարովը Վենեսուելայում, Լևան Ջաղարյանը երկար տարիներ Թեհրանում Ռուսաստանի ներկայացությունն էր ղեկավարում։ Հիմա առաքելությունը շարունակում է Շրի Լանկայում։ Բազմաթիվ են այն դեպքերը, երբ սփյուռքահայերը Հայաստանն են ներկայացրել այլ երկրում։ Բայց դուք պատմության մեջ առաջին սփյուռքահայն եք, ով իր ծննդավայր երկիրն է ներկայացնում Հայաստանում։ Իդեպ այդպիսի մի փայլուն օրինակ կա, երբ Վրաստանում Ֆրանսիայի նախկին դեսպանը, ով էթնիկ վրացու էր, այնուհետ դարձավ Վրաստանի արտգործնախարար, իսկ հիմա Վրաստանի նախագահն է։ Գուցե ձեր պարտականությունների ավարտից հետո դուք եւս փնտրեք ձեր դերը Հայաստանում, եթե այդպես ստացվի, ես միայն ուրախ կլինեմ։ Շնորհակալ եմ Տիկին Արիսյան, նոր հաջողություններ ձեր դիվանագիտական եւ պետական կարիերայում։ Տիկին Արիսյան, սա էլ ավանդական իմ նվերն է, Օհանյան ընկերությունը այս կոնյակը արտադրել է հատուկ այս հաղորդաշարի հերոսների համար շատ սահմանափակ քանակով, այն այդպես էլ կոչվում է աշխարհի հայերը, 50 օրինակից այս մեկը 9-րդն է։ Մի լավ առիթով գործընկերների հետ։